Մի հետևեք միտումներին, ստեղծեք դրանք։ Իլոն Մասկի հաջողության 10 գաղտնիքները։ Forbes-ը կազմել է դասերի ցանկ, որոնք մենք կարող ենք քաղել այսօրվա ամենահայտնի եւ հաջողակ նորարարներից մեկի կյանքից։ Իլոն Մասկը Tesla ավտոմեքենաների հիմնադիրն է։ Մանուկ հասակում կարդացել է ամբողջ համագիտարանը եւ սիրում էր գրքեր կարդալ նաեւ ավելի ուշ, երբ մեծացավ։ Կյանքում հաջողության հասնելու համար դուք պետք է անդադար շարունակեք ինքնակրթությունը, ընդլայնեք ձեր մտահորիզոնը եւ սնվեք նոր գաղափարներով, ասում է նա։ Գումար մի վատնեք գովազդի վրա։ Արտադրանքի բարձր որակն ինքնին կբերի բանավոր խոսքի ավելացման եւ ի վերջո հաջողության։ Ռիսկի դիմեք, քանի դեռ ուշ չէ։ Ձեռնարկատեր լինելու լավագույն ժամանակն այն է, երբ դու երիտասարդ ես։ Բացի այդ, երբ մեծանում ես, ռիսկերը սկսում են ազդել նաեւ ընտանիքի եւ երեխաների վրա։ Աշխատեք քրտնաջան եւ համառորեն։ Իլոն Մասկը հայտնի է իր խիստ աշխատանքային էթիկայով։ Նա հաճախակի աշխատում է շաբաթական մինչև 100 ժամ, ոչ ոք չի ասում, որ դուք պետք է նույնն անեք, բայց դուք կարող եք տեմպ սահմանել ձեզ համար, առաջ մղել ինքներդ ձեզ, չելով, որ եթե դանդաղեցնեք, ռիսկեք դիմում կորցնելու ձեր ներուժը։ Ստեղծիր, մի դժգոհիր ու մի քննադատիր։ Հանգամանքներից բողոքելու փոխարեն Մասկը փորձում է խնդրի լուծում գտնել։ Այսպիսով խցանումներից դժգոհելու փոխարեն ձեռնարկատերը հիմնեց The Boring Company-ն, որի նպատակն է նվազեցնել երթևեկության գերբեռնվածությունը, ստեղծելով թունելների համակարգ։ Սիրեք շահագրգիռ կողմերին ձեր սեփական ընտանիքի նման։ Բիզնեսի ղեկավարները հաճախորդներին և գործընկերներին վերաբերվում են ընտանիքի պես։ Մասկը, օրինակ, Twitter-ի միջոցով պարբերաբար երախտագիտություն է հայտնում հաճախորդներին։ Դա կարող է թվալ փոքր ժեստ, բայց մարդիկ ուշադրություն են դարձնում նման բաների։ Պլանավորեք հաջողության համար, բայց պատրաստվեք ձախողման։ Դուք պետք է բոլոր ջանքերը գործադրեք ձեր երազանքին հետևելու համար, բայց միևնույն ժամանակ պատրաստ լինեք այն բանին, որ այն չի աշխատի։ Ավելի հեշտ է հետ կանգնել անհաջողությունից, եթե արդեն ունեք հետադարձ պլան։ Մի հետևեք միտումներին, ստեղծեք դրանք։ Ամենահաջողակ ընկերությունները կենտրոնացած են նոր նորարարական լուծումներ ստեղծելու վրա։ Ավելի լավ է կենտրոնանալ ձեր յուրահատկության վրա, ուրիշներին հետևելու փոխարեն։ Ստեղծեք հետադարձ կապ։ Անընդհատ մտածեք այն մասին, թե ինչ կարող եք բարելավել եւ մի վախեցեք քննադատությունից, այն հաճախ արտացոլում է հիմնական կետերը, որոնք նախկինում չէիք կարող տեսնել։ Ձեր կատարած աշխատանքում դրական նպատակ մի փնտրեք, անկախ նրանից, թե որքան փոքր է այն, դա կօգնի ձեզ մոտիվացված լինել։